միտքը որ գնալ մարզերում նշել շուտվանից կար ու ամեն առիթ փորձում ենք օգտագործել ինչ որ շոշափելի արդյունք ստանալու համար։ Ու ցույց տալ հաջողված մարդկանց փորձը։ Հիմա եթե մենք իրենց այդ ճանապարհը ցույց տանք, փորձի գիտելիքների հմտությունների փոխանակման շատ լավ միջոց է։ Եկել ենք որ իրանց մոտիվացնենք, բայց իրանք են մեզ մոտիվացրել։ Դուք անընդհատ պետքա կարողանաք ադապտացվել, որովհետև այն մասնագիտությունները, որ այսօր դուք ընտրել եք, վաղը կարողա չլինի։ Մենք գտնվում ենք Գորիսում, որտեղ տեղի ունենում շատ կարևոր միջոցառում։ Փորձեմ երկու բառով պատմեմ ինչ է կատարվում։ Ուրեմն տենց կազմակերպություն կա, մենք իրենց մասին արել էինք մի հատ օրովակ crowdfunding formula։ Ամսի 3-ին, ապրիլի 3-ին իրանց ծնունդն է եւ իրանք որոշել են ոչ թե ուղղակի գնան ինչ-որ միտեղ նշեն իրանց ծնունդը, այլ ինչ-որ արժեք ստեղծեն եւ կազմակերպել են Գորիսում conference digital մասնագիտությունների ու ընդհանրապես digital ոլորտի մասին, որտեղ հրավիրել են տարբեր IT կազմակերպություններին, պրոֆեսիոնալներին, որոնք որ կկարողանան իրենց փորձով կիսվեն տեղի բնակչության հետ եւ եկեք գնանք եւ տեսնենք թե ինչ է տեղի ունենում եւ արդյոք կա հետաքրքրություն մեր հայրենակիցների կողմից Գորիսում։ Ժողովրդյան ուշադրություն դարձրեք ոնց են մարդիկ հետաքրքրված լսում այն ինֆորմացիան, որ իրանց տալիս են, իսկ ուղղակի զարմացած եմ, որ տենց ոնց որ ուշադրություն կա մարդկանց կողմից, մենք էլ ուզում եմ, որ նկատեք, թե այստեղ ով է вообще գտնվում, կան տարբեր հասակի մարդիկ, համ ջահելություն է եկել, համ մի քիչ ավելի մեծ տարիքով մարդիկ, ու բոլորի համար հնարավորություն է համացանցում դիջիտալ մասնագիտություններով, դիջիտալ ինչ-որ միջոցներով զարգանալ, հասնել գլոբալ շուկաներին եւ ինչ-որ գումարներ վաստակել, արժեք ստեղծել եւ այլն։ Շատ կարեւոր բան է ինչ-որ այսօր տեղի է ունենում Գորիսում եւ կարեւոր կլինի, որ սենց այդ մեսեջը հասնի ուրիշ կազմակերպություններին ու իրանք էլի ուզենան անեն ուրիշ քաղաքներում սենց միջոցառումներ, որ մեր հայրենակիցները այդ ինֆորմացիան ստանան։ Մենք բարդույթներ ունենք։ Օրինակի համար մեզ թվում է, որ ասենք ներկայանալ, որ ասենք ինչ-որ բան made in Armenia է, լավ չի։ Օրինակ դա խնդիր է, որ մեզանից մեկ պետքա դա հանեն։ Քանի որ այդ որ չես հանում, ասենք այդ ընկերությունը դեմդեղա ավտոմատ գրանցված, որտեղ ստե բանը դաշտը լավ սարքած չի, բացի այդ հիմնադիրները չեն ներկայանում որպես հայկական, Արմենիա բառը չի շոշափվում, ներկայությունը աշխարհում ասենք Google որ Արմենիայի սրճանում քչանում է, ու տենց շարունակ, այսինքն ես հիմքը մեր խնդիրների հենց գաղափարախոսականն եմ տեսնում։ Մենք ուզում ենք ձեզ ցույց տալ, թե ինչպես դուք կարող եք մնալ ձեր սիրելի քաղաքներում եւ գյուղերում, մեր սիրելի հայրենիքում եւ կառուցել համաշխարհային ընկերություններ, հա, լինել ամբողջ աշխարհում առաջատար եւ լինել ավելի առաջատար դիրքերում, քան Սան Ֆրանցիսկոյի, Նյու Յորքի բնակիչները։ Ու այս ամեն ինչը ֆանտաստիկա չի, այս ամեն ինչը տենց օդի մեջ խոսքեր չեն, այս ամեն ինչը շատ ռեալ է, ու մենք պատրաստվում ենք ձեզ հենց այդ ուղղությունները ցույց տալ, որպեսզի ձեր մոտ լինի այդ համոզվածությունը, այդ վստահությունը, որ դուք կարող եք լինել աշխարհում առաջատարը ու բնակվել Գորիսում։ Նախ եւ առաջ ուզում եմ ասեմ շնորհավոր TCF-ի ծնունդը։ Մերսի։ Եվ առաջի հարցը ոնց առաջացավ, որ հենց սենց գաղափարով պետքա ծնունդը նշել, ինչից այդ միտքը եկավ։ Շատ պատահաբար, նախ շատ պատահաբար հայտնաբերեցինք, որ մեր ծնունդը պետքա նշենք, հա, երեխեքը հա ասում էին մի հատ մենք անպայման այս միջոցառումը նշենք, տեսնենք երբ է մեր ոնց որ տարեդարձը, հա, ընկերության, տենց հայտնաբերեցինք երբ է, հաջորդ հարցն է թե ոնց նշենք։ Ну առաջին ստանդարտ բանը որ մտածում ես, դա ինչ-որ party ֆորմատ է, չէ, ոնց նշել, որ հետաքրքիր անցնի մեր մարդկանց համար, թիմի համար, բայց հետո մտածեցի, ես այսպես մտածում էի ինչպես կազմակերպել, ինչ անել ու հասկացա, որ սա այս 2021-ը լրիվ այլ տարի է, լրիվ այլ տրամաբանությամբ եւ մենք 2020 ենք թողել հետևում, չավարտված պատերազմ, ընկճված մարդիկ, մոտիվացիայի իսպառ բացակայություն, շատ մեծ թվով մարդկանց արտագաղթելու ցանկուց մտքերով հասկացա, որ սա ուղղակի տենց նշելու առիթ, տենց պոզիտիվ միայն նշելու առիթ չի,
այլ պետք է սկսեցի մտածել, որ առհասարակ ընկերությունները պետք է այնպես լինի, որ իրենց ծննդյան օրով հանրությունը ու համայնքները մարդիկ առհասարակ հետաքրքրված լինեն, որ այդ ընկերությունը կա։ Այդպես տարբեր առաջարկներ կար, որն է ամենալավ նշելու ձևը եւ այլն։ Մենք միտքը որ գնալ մարզերում նշել շուտվանից կար, բայց սա առաջացավ քննարկումների արդյունքում ու հասկացանք, որ սա կարող դառնա նաեւ ավանդույթ, հա, բոլոր ընկերությունների համար, որպես գիտելիքի փոխանցման օր, քանի որ ծնունդի խորհրդանիշը հենց դրա մեջ է իմ կարծիքով, էլ եթե ծնվել ես պետք է մի լավ բան տաս ու ամենալավը որ հենց այդ օրը փորձես տաս։ Ու հենց գիտելիքներ։ Ու հենց գիտելիք տաս, հա, գիտելիք տաս, փորձ տաս, քո հաջողություններով կիսվես, փորձես նենց անես, որ մարդիկ ոգևորվեն դրանից ու գերազանցեն քո հաջողությունները։ Արժանապատվություն պետք է ունենաս, ոչ թե թողնես գնաս, ասես, երկու ապագա չկա գնացել, ասես ախպեր, չէ, ես այդտեղ պետք է ապրեմ ու լավ եմ անում, ապրում եմ, ճիշտ է մի քիչ ինալը բան չի, բայց ինչ որ իմաստով արժանապատվության լուրջ խնդիր ունենք այս տեսակետից։ Հիմա այդտեղ հարցն է, թե մենք որպես երկիր ինչպիսի պրոդուկտներ կարող ենք ստեղծել, որ համաշխարհային շուկայում օգտվում լինեն։ Այս բանից թվում է իմ կարճ գիտելիքների, համապետեքների սահմաններում հնարավոր է ստեղծել այնպիսի պրոդուկտներ, որոնք 15 միլիոն դոլարների շնորհիվ կարող ապահովել Հայաստանի համար յուրաքանչյուր պրոդուկտը, որովհետև նաև 100 միլիոնի համար։ Ու այդ բոլորը IT-ում է հնարավոր, որովհետև սահմանների, տրանսպորտացիայի, հումքի բոլոր այդ հարցերը չկա, բայց դրա հետ մեկտեղ կա տաղանդավոր մարդկային ռեսուրս Հայաստանում, որի հիմքի վրա հնարավոր է ստեղծել նմանատիպ պրոդուկտներ։ Ունենք հաջող օրինակներ մի քանի։ Քանի որ մենք տենց ավելի ու ավելի խորը արդյունքամետ ենք դառնում, ամեն ինչից ուզում ենք արդյունք ստանալ, հատկապես մեր այս պատերազմից հետո ահագին բաներ մեր մտքում, մեր գործողություններում փոխվել է ու ամեն առիթ փորձում ենք օգտագործել ինչ որ շոշափելի արդյունք ստանալու համար։ Ու մենք մտածեցինք, որ շատ լավ կլինի, որ մենք որպես կազմակերպություն, որը Հայաստանից ենք, կարելի ասել սերվել ենք Հայաստանից, մեր ամբողջ թիմը հայեր են ու մեր հայելնելը իր դերը խաղում է այս հաջողությունների մեջ, հա, որը մենք ունենք, ու որոշեցինք, որ պետքա անգլերեն ասում են giving back to community, այսինքն վերադարձնել ինչ որ բան մեր հաջողությունից մեր հանրությանը, միտքը էս էր էլ ընդհանուր առմամբ ու դե բնականաբար վերադարձնելիքը այն ամենա հիմնական ակտիվը պետք է լինեն, ինչ որ մենք այս ընթացքում ձևավորել ենք, գեներացել ենք, այդ գիտելիքն է։ Գիտելիքն է, փորձն է, որ մենք ունենք միջազգային շուկայում գործանելու ստրատեգիաների, գործիքների, հնարավորությունների մասին այդ ինֆորմացիան է, որ այդ ենք ուզում փոխանցել։ Այս թեմայի մասին շատ ենք մտածել, որ ինչպես կապանում ստեղծել աշխատատեղեր, որ մարդիկ հստակ կապանում աշխարհի վրա աշխատեն ու մեր թեման այն, ինչի մասին մենք մտածում ենք արդեն 5-6 տարի, այսօր դրա մասին խոսում ենք, էլ։ Մենք ուզում ենք իրենց ցույց տալ, թե ինչ հնարավորություններ կան ներկայիս հայաստանյան շուկայում, աշխատաշուկայում, ընդհանրապես տնտեսության մեջ զարգանալու, որ ոլորտներն են ամենակարևորը, ամենաարդիականը, ամենահեռանկարայինը։ Իսկ ոնց եղավ, որ հենց Գորիս ուզեցաք գալ, որովհետև դե ամենամոտիկ տեղը չի Երևանից, այդ գաղափարը ոնց առաջացավ։ Գորիսը պատերազմի ընթացքում կարելի ասել ամենաշատ դուժած քաղաքներից մեկն է, հա, ինքը թիկունք է եղել մեր համար, Արցախի համար ու իր վրա ուղղակիորեն կրել այդ պատերազմի բեռը, կարծում եմ։ Ու նաև նպատակ կար ոգևորելու, այսպես sense աշխուժություն մտցնելու, հա, մեր հետ բերելու մեր ընկերներին, ովքեր որ շատ էլի փորձառու հաջողակ մարդիկ են, ովքեր իրենց փորձով կկարողանան կիսվել ու կարծում եմ, որ sense առաջնային թիրախը հենց այդ պատճառով ընտրվեց։ Առաջինը, որ մենք ուզում էինք այստեղ անել, դա այդ մոտիվացիան է ու ցույց տալ հաջողված մարդկանց փորձը, այդ մարդիկ Ամերիկայում ինչ-որ միլիարդատերեր չեն, ինչ-որ մեծ կորպորացիաների տնօրեններ չեն, հա, որ անհասանելի Facebook-ում են միայն երևում դրանք, սովորական մարդիկ են, մեր կողքին ապրող, մեր հետ ապրող եւ շատ է մոտիվացնում դա։ Այդ միտքն ենք էլի ուզում անպայման տեղ հասցնել, որ միջազգային շուկայում, համաշխարհային շուկայում գործ անելու համար Հայաստանի ցանկացած կետում, ցանկացած գյուղում կարաս նստես, կոմպյուտերդ բացես ու սկսես գործել։ Համ արտագաղթի դեմը առնելու ինչ որ գաղափար է սա, որ մարդիկ հասկանան, որ իրանց պետք չի լավագույն արդյունքների համար լքեն իրանց բնակավայրերը։ Համ Հայաստանի Հանրապետության վիճակը ավելի լավացնելու, այս տնտեսական պատերազմի մեջ հավելյալ հաղթանակներ կամ առհասարակ հաղթանակներ ունենալու համար է պետք այս բանը, էլի մեսեջը տեղ հասցնել, այս միտքը։ Ու հասկացանք, որ այսօրվա դրությամբ Սյունիքը ու Արցախը թերևս ամենառիսկային մարզերն են, այդ իմաստով, որտեվ այստեղ բանը այդ
բանը ռիսկերն ավելի շատ է, ընկճվածությունն է կարող է քիչ ավելի բարձր մակարդակի վրա, չնայած որ շատ դուխով ու պինդ ժողովուրդ են, ասենք միշտ եղել, իդեպ հենց Արցախի ու հենց Սյունիքի ժողովուրդը միշտ առանձնացել են, էլի այդ ոնց որ դուխով, ու մենք հասկացանք, որ այդ դուխի վրա պետք է համապատասխան գործիքներ ու գիտելիք ավելացնել, ու իրանք լրիվ ուրիշ արդյունքներ կտան հենց իրանց տանը նստած։ Ինչ կարող է երկար ասեցի, բայց այս ընդհանուր առմամբ պատճառն է եղել, թե ինչի ենք որոշել հենց այս ֆորմատով, հենց Գորիսում, հենց Սյունիքում ու հենց Արցախի ու Սյունիքի երիտասարդների ու պատանիների համար այս միջոցառումը կազմակերպել։ Հա, իդեպ ասեմ, երբ որ քո ելույթներ եւ Նարեկի ելույթներ, մարդիկ ուղղակի հանում էին այնտեղ ինչ որ խոսքեր էին լսում, ասենք affiliate marketing կամ ինչ որ բան, տենց բաներին, իրանք հանում էին պրեզենտացիայի ժամանակ հեռախոսները նկարում էին, ոնց որ առաջի անգամ լսած լինեին։ Քո կարծիքով ո՞նց է տենց ստացվել, որ տենց ոչ այդքան բարդ գիտելիքների մասին է խոսքը գնում, չի հասել միջև ստեղ։ Ո՞նց է տենց տեղի ունեցել։ Լսի, անկեղծ ասած, այսօրվա դարում ասել, որ որևէ գիտելիք ստանալը կամ որևէ գիտելիք սերտելը ինչ որ հատկապես բարդություն է իրանից ներկայացնում, ինձ թվում է տեղին չի լինի, որտեվ ցանկացած գիտելիք, հատկապես նույնը մեր դիջիտալ մարքեթինգի մասով ինքը հասանելի է ամբողջ աշխարհում։ Ցանկացած փորձ, ցանկացած էքսպերիմենտ, ցանկացած աշխարհի ցանկացած կետում նստած կարաս ուրեմն իրագործես, էլի հետեւաբար բարդի ու պարզի հարց տեղ իրական կարծիքով չկա։ ՏՏՆ ոլորտն է, որը տարեկան 20%-ի կարգի առաջ է գնում, զարգանում է, աճ է գրանցում եւ 90%-ը ամեն ինչի կենտրոնացված է Երևանում։ Այս վերջերս տեխնոպարկեր բացվեցին Գյումրիում, Վանաձորում, մի քանի տարի է գործում են, բայց կրկին դրանք մեծ քաղաքներ են, այսինքն երկրորդ, երրորդ քաղաքներում են։ Ու չի կարելի անվանել, որ մեր մոտ տենց տարածքային զարգացումը համաչափ է ընթանում, ինչը շատ սխալ է։ Ունենալով փոքր տարածք եւ քիչ բնակչություն, մենք նման իրավունք չունենք, մենք պետք է մեր ողջ պոտենցիալը օգտագործենք, հա, եւ 20,000-ից 25,000-ից քաղաքներում էլ պետք է լինեն նման հնարավորություններ, հա, կրթվելու, ինքնազարգանալու, տեղեկատվական տեխնոլոգիաներ, թվային ոլորտ առհասարակ մուտք գործելու համար տարբեր հնարավորություններ, օրինակ կոնֆերանսներ, սեմինարներ, քեմփեր, բար քեմփեր եւ այլն, որպեսզի տեղաբնակներն էլ այդ մշակույթին առնչվեն ու իրենց մոտ ցանկություն, մոտիվացիա առաջանա ոլորտ գալու։ Այս ոլորտը միանշանակ ամենաարագ աճողներից է, ամենամեծ հնարավորություններն է տրամադրում եւ բաց թողնել դա հանցագործություն է ուղղակի։ Թեմատիկ միջոցառումները այնքանով են կարևոր, որ առաջին հերթին փորձի գիտելիքների հմտությունների փոխանակման շատ լավ միջոց է։ Երկրորդը կապերի ստեղծման, իրար ճանաչելու, համագործակցություններ, կամուրջներ կառուցելու լավ ֆորմատ է եւ լավ հարթակ է։ Եվ երրորդը մոտիվացիա ստանալու, հաջողակ մարդկանց կարծիքը, խոսքը լսելու, ոգևորվելու եւ հասկանալու, որ յուրաքանչյուր ոք մեծ հնարավորությունների տեր է եւ դրանից պետք է կարողանա օգտվել։ Նման միջոցառումները մարզերի համար շատ կարևոր են, որտեղ տեխնոլոգիան քաղաքային բնակավայրերում առնվազն օրվա կյանքի մի մաս է դարձել ու բոլոր ոլորտները, անկախ նրանից դրանք ինչ առանձնահատկություններ ունեն, կրթություն են, արտադրություն են, թե արվեստի ոլորտն է, իրանք բոլորը գնում են դեպի տեխնոլոգիա։ Դրա համար TCF-ի կազմակերպած միջոցառումը փորձա բերելու տեխնոլոգիան այն բնակավայրեր, որտեղ որ հնարավոր է, որ մի քիչ դժվարություն կա դրա հասանելիության հետ կապված։ Այսինքն, եթե տեխնոլոգիան ամեն տեղ է, ուրեմն ինքը նաև պետք է գա ֆիզիկապես նաև բնակավայրեր։ Իսկ ո՞նց ես դու գնահատում, вообще մեր մարզերում ժողովուրդը գիտակցում է իրանց հնարավորությունների մասին ու այն հնարավորությունների մասին, որ հենց սովորելու ընթացքները կարա իրան տա, թե չի գիտակցում։ Եթե մենք հաշվի առնենք ընդհանուր հանրակրթության վիճակը Հայաստանում, ես կարող եմ ենթադրել, որ այդ գիտակցումը, եթե նույնիսկ կա, ամենաշատ քիչ մարդկանց մոտ կա։ Իմ համար ինքեմ ես եկել ստեղ, դա այնա, որ այս մարդկանց ճամփա ցույց տանք։ Որովհետև շատերը նույնիսկ այդ պատկերացումը չունեն, որ իրանք այսօրվա աշխարհում իրանք կարթեն այս պահին իրանք սկզբնական տվյալներով մրցունակ են։ Պարզապես պետք է ճիշտ գործիքներ սովորեն։ Հիմա եթե մենք իրանք այդ ճանապարհը ցույց տանք, կոնվերտացիա կանենք մի մասին դեպի այլ մտածողություն, ու ես դրա համար ստեղում ինձ թվում է ինչ որ չափով դա ստացվելու է, որովհետև նայում եմ, մի քիչ էլ շփվում եմ ժողովրդի հետ, շատ պայծառ դեմքեր կան։ Իրոք տենց էներգիան, ամբիցիան մեջները տենց լավ դեմքեր կան, իրենց պետք է մի քիչ
ճանապարհի վրա դնել։ Այսինքն իրանք չգիտեն իրանց հնարավորությունների մասին, ուղղակի այդ հնարավորությունների մասին պետք է տեղյակ պահել։ Հա, բարի բուն իմաստով դա կուրսի պահել, Ժորժան կա sense հնարավորություններ։ Այսպիսով մեր թեման է ինչպես է անհատի ինքնազարգացումը եւ աշխատասիրությունը փոխակերպում միջավայրը։ Ճգնաժամը ստեղծում է հնարավորություններ։ Այսինքն, երբ որ մենք ինչ-որ ճգնաժամի մեջ ենք, երբ որ մենք գիտակցում ենք, որ մենք այդ ճգնաժամի մեջ ենք, մենք սկսում ենք մտածել։ Դու հասկանում ես, դու ուր ես ուզում շարժվես, ինչ ես դու ուզում ստանաս, դրանից ավելի լավ մոտիվացիա, երբ որ դա տեղի է ունենում ճգնաժամային ինչ-որ շրջանում, երևի դժվար է մտածել եւ կարծում եմ, որ ստիպված ես։ Հա, եթե հեշտ ասենք, ստիպված ես մտածել։ Երբ որ դու ստիպված ես մտածել, դու արդեն սկսում ես միջոցները գտնել։ Ու մեր բախտը բերել է, բոլորիս բախտը բերել է, որ մենք ապրում ենք այն դարում, 21-րդ դարում, երբ որ մեզ տված է ցանկացած հնարավորություններ, որ մենք իրականացնենք ցանկացած մեր երազանքները։ Մենք օրինակ հիմա քանի որ դպրոցների on-line կրթության խնդիրներով ենք նաև զբաղված, մենք ուսումնասիրություն էինք արել պանդեմիայից հետո աշակերտների մասնակցության մասով, որտեղ մենք հստակ տեսանք, որ ամբողջ հանրապետությունում մենք 80% մասնակցություն էինք ունեցել distance learning-ի մեջ։ Ինչով էին իրանք մասնակցել հեռախոսներով։ Այսինքն առնվազն, չեմ խոսում որակից, բայց access, հասանելիություն հեռախոսների առնվազն միջոցով դա եղել էր։ Ինչի՞ այդ հնարավորություն չօգտագործել ավելի շատ բան իրենց տալու համար։ Իսկ ինչ կրթական ծրագրով ես կոնկրետ հիմա զբաղված, вообще ձեր պրոյեկտը իրանից ինչ է ներկայացնում եւ ոնց եք պլանավորում զարգանալ։ Beyond Learning Hub-ը ինքը կրթական փորձառություններ, այսինքն այսպես ասած, անգլերեն ասած learning experience design անող ու իրականացնող կազմակերպություն է, որի ու մեր հիմնական առանձնահատկությունը մեթոդաբանությունն է։ Մենք ունենք հստակ ձևակերպված տարիների ընթացքում, ես 10 տարի զբաղվում եմ կրթությամբ, մեթոդաբանությամբ, որակի խնդիրներով, ու այդ ամբողջ տարիների ընթացքում կուտակված փորձը հիմա մենք քայլեր ենք անում պրոդուկտ սարքելու։ Քանի օր առաջ կարևոր հաջողություն ենք ինձ թվում է գրանցել հայկական դաշտի համար կրթական, մենք վաճառել ենք մեր մշակած բովանդակությունը, կոնտենտը։ Ոչ թե կուրսի իրականացումը, ոչ թե դասախոսի աշխատանքը, այլ բուն բովանդակությունը, որը կազմակերպությունը ուղղակի ցանկություն է հայտնել գնել ու դրա վրա հիմնվելով ծրագիր իրականացնել։ Մենք ուզում ենք դրա մասին խոսանք, որ գիտելիքը որ դուք ստանում եք, որը պետքա սովորեք, դուք անընդհատ պետքա կարողանաք ադապտացրեք, որովհետև այն մասնագիտությունները, որ այսօր դուք ընտրել եք, վաղը կարողա չլինի։ Իսկ եթե վաղը քո մասնագիտությունը չլինի, ինչ պետքա դու անես, պետքա նորից սովորես։ Ու այդ սովորելու process-ը երբեք չի կարող, պետքա կանի։ YouTube-ը մնացած սոցիալական հարթակները դրա համար շատ լավ օրինակ է, որ աշխատաշուկան ինչքան արագ մի քանի տարվա մեջ փոխվեց։ Միֆը, որ մենք ունենք դիպլոմի մասին, որ դիպլոմը մեզ տալիս է ինչ-որ հնարավորություններ իրական կրթություն է տալիս, դա 21-րդ դարում ուղղակի չի աշխատում, կամ այտենց ձև չի աշխատում, ոնց որ աշխատում էր առաջ, մասնագիտությունները մեռնում են եւ այլն։ Այսինքն մենք փոփոխությունների դարում ենք ապրում, այդ փոփոխությունների դարում մեզ տրված է հնարավորինս շատ ինֆորմացիա, այսինքն մենք դոստուպ ունենք, ցանկացած մարդ ունի դոստուպ այդ ինֆորմացիային եւ մենք ունենք երկու ընտրանք։ Մենք կարանք հիասթափվենք ամեն ինչից ու ոչ մի բան չանենք, ու մենք կարանք սկսենք հետաքրքրվել։ Ընդհանուր ոնց ես գնահատում մեր շանսերը արագ տեմպերով կրթությունը զարգացնել Հայաստանում։ Ես հիմա մի քիչ ավելի շատ եմ խորացել կրթության մեջ տեխնոլոգիաների խնդիրների մեջ ու միայն այդ ուղղությամբ եմ տեսնում։ Այսինքն ստեղծել այնպիսի տեխնոլոգիաներ, որոնք որ կրթությունը կամ սովորելու գործընթացը կկարողանան ավելի արագացնել։ Դրա համար մինիմում Այսինքն ավելի էֆեկտիվ դարձնել ու ավելի հասանելի դարձնել մարդկանց։ Ավելի հասանելիությունը դե արդեն փաստացի, եթե մենք օրինակ նորից հղվենք այդ հանրակրթական օրինակին, որ աշակերտների 80%-ը փաստացի touch է ունեցել այդ պանդեմիայի ընթացքում կրթության հետ, ուրեմն կարող ենք ասել, որ արդեն հասանելիության ինչ-որ մի հարց, գուցե ինչ-որ շատ պարզ հեռախոսների միջոցով լուծված է, այստեղ արդեն գալու են, ես ենթադրում եմ, արհեստական բանականության լուծումներ, որոնք որ թույլ կտան մարդուն ավելի արագ սովորել։ Նախկինում եթե
100% զբաղված էիր քո ոլորտով ու ֆոկուսդ միայն դա էր, հիմա հասկանում ես, որ դա շատ քիչ է, դա բավարար չէ եւ պետք է հավելյալ արժեքել ձևավորել, հավելյալ արժեքել ստեղծել, որի դիմաց այս պահին, այս վայրկյանին որևէ գումար ակնկալել ուղղակի չի կարելի, հա, մենք պետք է համաձայն լինենք, անգամ չտեսնել դրա օգուտները մեր կյանքի ընթացքում, բայց որ դա տեսնեն մեր երեխաները, մեր թոռները։ Տիգրան Արցախից, բլոգեր է, իմ գոլեգան է եւ ես ողջունում եմ քեզ։ Կարաս պատմես ոչինչ ինչի մասին է քո բլոգը։ Ցույց եմ տալիս Արցախը, որտեղ շատ մարդիկ կան, որ չգիտեն մեր փոքրիկ գողտրիկ այժ մեծովեն արված Արցախի մասին։ Ես իմ բլոգներով ավելի եմ հայտնիացնում Արցախը, որպեսզի նրանք էլ իմանան Արցախի մասին։ Այսինքն Արցախի մասին պատմում ես աշխարհին։ Երբ ես սկսել բլոգը վարել։ 2 տարի առաջ մարտի 8-ին ես սկսել եմ իմ բլոգը վարել։ Ես որոշել էի, որ պետք է ասախ կանանց շնորհավորեմ, բայց մտածում էի, որ այդքան նամակ ես չեմ կարող գրեմ։ Ու տենց մտածեցի, որ մի հատ տեսանյութ նկարեմ ու տեղադրեմ համացանցում։ Տեղից այդ տեսանյութի վերջում ես ասացի, դες այդ Telegram բլոգը ու այդտեղից սկսում եմ բլոգի կարիերան։ Instagram-ում, YouTube-ում, Facebook-ում բաժանորդագրվում ենք, որ բոլորը իմանան Արցախի մասին ու Տիգրանը կանի ամենալավ բլոգերը, ամենավորակով ու անընդհատ սովորելու ես, չէ՞ որ անընդհատ ավելի որակով անես։ Всё, դե թխի թողա։ Մեծամասնության ցավոք սրտի էլի մեծամասնության կյանքում ինչ որ նյութական խնդիրներ կան դրած, որ իրանք պետք է լուծեն։ Ինչ որ կարծրատիպեր կան, որի մեջ իրանք պետք է գործեն։ Օրինակ, երբ որ խոսում ենք մասնագիտություններից, հիմա օրինակ այսօր երիտասարդներն այսքան շփվեցինք, ասում եմ բարձր դասարանի եղքի հետ որ խոսում ենք, ինչ է կանում, դե ասում եմ փորձում ենք կողմնորոշվել, թե որ մասնագիտությունն ենք ընտրելու։ Ասում եմ, օքեյ, բա այդ որ ասում եք ընտրել, ինչից եք ընտրում։ Որտեղ է այդ ցուցակը, որից պետք է ընտրեք։ Դե ասում եմ մեր դասատուներն ասում են կամ մեր բանը դպրոցում ասում են մեզ պատմում են համալսարանը դեսը դենը, հետո նայում ես, բա այդ համալսարաններն ու դպրոցները, այդ դասատուները, որոնք սովետական ժամանակից են շատերը, ասենք, հա, այդ նույն այն ժամանակվա իրանց ստացած գիտելիքն են միջև այսօր տրանսֆեր անում, հա, շատերը, իրանք ինչ առաջարկ են անում երեխեքին։ Արդյունքում իրանց արած առաջարկը ցավոք սրտի ահագին սահմանափակ է ու ինչ որ իմաստով ժամանակավրեպ է արդեն, հա, հին է արդեն, հա, ու ստացվում է, որ երեխեքը այն շրջապատը, որում շփվում են, այն նպատակները, որ իրանց առաջ դնում են, ու այն ուրեմն կարծրատիպերը, որի մեջ գործում են, ուրեմն այս համաշխարհային զարգացումների հետ որևէ այտենց առնչություն չունի։ Կարող է մի քիչ այտենց կատեգորիկ է հնչում, բայց շատ հեռու է այդ իրականությունը։ Հա, ու այս հենց պատճառն է։ Այսինքն ի՞նչ է պետք անել։ Պետք է օրվա թեման, այս հանրության մեջ, այս համայնքներում խոսակցության թեման պետք է փոխել։ Հենց մենք գիտակցեցինք, որ մենք անկախ չենք միջավայրից, որ մենք դրա մի մասն ենք եւ ինչքան դրական լինի մեր միջավայրը մեր շուրջ, ինչքան տրամադրող, ինչքան արագ փոփոխվող ու զարգացող, այնքան մենք բոլորս դրանից շահելու ենք։ Համարձակությունը շատ կարևոր է։ Նույնիսկ եթե երրորդ քայլը չի երևում, բայց համոզված ես, որ ճիշտ ճանապարհի վրա ես, պետք է երկրորդ քայլը կատարես։ Երկրորդ քայլը կատարելուց հետո ստիպված ես լինելու երրորդ քայլը գտնել ու կատարել։ Ու այդպես շարունակ։ Հայաստանը կարևոր երկիր պետք է դառնա աշխարհի համար, մարդկության համար, դա իսկապես մեզ ապահովելու է մեծ վտանգներից։ Պատկերացրեք, եթե այստեղ լիներ ինչ-որ մեծ data center, ասենք Google-ի գրասենյակ, մենք գտած լինեինք քաղցկեղի բուժման դեղը, այստեղ արտադրվեր, կամ թեկուզ կորոնավիրուսի մոդերնան, հա, այսինքն մենք կարևոր լինեինք երկրագնդի բնակչության համար, որևէ մեկը անգամ մտքով չէր անցկացնի մեր վրա հարձակվել։ Որ պետություններն են հզոր, այդ որն է այդ հզորը, միած սկսեմ համեմատել, նայում այնտեղ չգիտեմ, Միացյալ Նահանգներն են նայում կամ Սինգապուրներն են նայում կամ ինչ երկրներ են նայում, հա, ասենք Բրիտանիան է նայում։ Հետո սկսում է խորանալ, բա լավ, այդ հզորը ես էլ եմ ուզում հզոր լինել, բայց հիմա ինքն ու ես ինչով ենք տարբեր։ Ու սկսում է ինքը հստակ տեսնել։ Կամ ինչն է իրան հզորացնում։ Հա, ինչի շնորհիվ է ինքը հզոր, ինչի պատճառով ենք մենք թեր հզոր։ Այդտենց բառ չգիտեմ, կա թե չէ։ Բայց այսինքն այս տեսակի հարցերի պատասխանը փնտրելուց լրիվ ուրիշ ուրեմն ինֆորմացիայի հետ է սկսում երիտասարդը առնչվել ու լրիվ ուրիշ տեմպերի զարգացման ուրեմն բանա գծի վրա է ինքը արդեն կանգնում միտքս բազա չէ այսինքն ինքը հիմա ապրում է ինչ-որ ուրիշ կոնտեքստի մեջ պետք է բերել իրան ուրիշ կոնտեքստի մեջ ու այդ պետք է անել շատ տենց ինտենսիվ ու մեզնից յուրաքանչյուրը ով որ պլյուս մինուս պատկերացնում է հա մեր Հայաստանի Հանրապետությունում ապրողի համաշխարհային շուկային
ոնց որ արժեք տալու պարտադրանքը, ով որ տեսնում է, այդ իր պարտքն է դրա մասին մաքսիմալ շատ խոսելը, դրանով կիսվելը։ Ու այս կոնֆերանսի շարունակությունը, որը որ մենք ամենայն հավանականությամբ տենց ինտենսիվ կպահենք, հենց այդ տիպի փորձ է։ Ու հիմա որ անկեղծ ասեմ, 700 հոգի մարդ է մոտավորապես, երկու դահլիճ է, ֆուլ լեփ 62։ Դա շատ կարևոր է։ Ես օրինակ կարամ ասեմ, որ մի քիչ ավելի պեսիմիստական էի տրամադրված մարդկանց հետաքրքրության, ու երբ որ ես տեսա իրանց աչքերը ոնց են իրանք նայում, ինչքան իրանք հետաքրքրված են, ոնց որ ես էլ մոտիվացվեցի։ Այսինքն մենք եկել ենք որ իրանց մոտիվացնենք, բայց իրանք են մեզ մոտիվացրել։ Քո օրինակն եմ ուզում հենց բերել, հա, դու Ռուսաստանից որոշում ես կայացրել տեղափոխվել Հայաստան, եւ ենթադրում եմ, որ հայերեն խոսելը չէ, հիմա գիտենք բոլորս, որ դու պարապում ես, այսպես ասած, լավացնում ես, բարելավում ես քո հայերենը, եւ դու նախաձեռնել ես հայալեզու քոնթենթի ստեղծում, այսինքն դու ունես բազմաթիվ հազարավոր հետևորդներ YouTube-յան ալիք ռեպատրիանտ ալիքի մասն է խոսքը, այդ որոշման մասին կուզեի մի փոքր պատմես, ինչպես եկավ այդ որոշումը եւ ես կարծում եմ, որ դու իսկապես հայալեզու քոնթենթի ստեղծման առումով որակյալ քոնթենթի շատ մեծ փոփոխությունների հենց հեղինակ ես հանդիսանում։ Առաջին շատ շնորհակալ եմ տենց գնահատականի համար։ Ասեմ սենց, երբ որ ես եկա Հայաստան, ես մինչև այդ 7 տարի աշխատում էի TV-ում, այսինքն իմ կամպանիան ունեի, մինչև այդ պրոստը ուղղակի պրոդյուսեր եւ այլն, այսինքն վիդեո կոնտենտ ստեղծման process-ի մեջ ես ինչ որ գիտելիքներ ունեի, բայց դաժե երբ որ ես աշխատում էի 7 տարի TV-ում, ես չգիտեի իմ հնարավորությունների մասին, ես ընդամենը ինչ որ ուսկի, հա, ինչ որ նեղ բանի մասին գիտեի, TV-ի մասին գիտեի։ Ու կողքը զարգացավ YouTube-ը, որի վրա ես ոչ մի ուշադրություն չէի դարձնում, ու երբ որ հենց որ ես դարձրեցի ուշադրություն YouTube-ի վրա, ես տեսա, որ ինչքան մեծ աշխարհ եմ ես բաց թողել, ու ինչքան մեծ հնարավորություններ ես այնտեղ ունեմ։ Մոտավորապես այդ ժամանակ տեղի ունեցավ հեղափոխությունը Հայաստանում, ես տեղափոխվեցի Հայաստան ու ես հասկացա, որ ես կարամ Հայաստանի մասին կոնտենտ ստեղծեմ ռուսերեն լեզվով, որ ռուսալեզու մեր հայրենակիցները կարողանան ուղղակի իմանան ինչ է ստեղ տեղի ունենում, ավելի շատ հետաքրքրվեն ու գլխավոր նպատակը, գլխավոր միսիան, որ մենք դրել ենք, որ մարդկանց ոնց որ vocation չենք, որ իրանք ուզենան գան Հայաստան, վերցնեն իրանց վրա պատասխանատվություն իրանց երկրի համար։ Հետո ոնց որ անցավ ժամանակ, 2 տարի, 2.5 տարի, ոնց որ արդեն պարալել դրա հետ մենք անում ենք հայերեն լեզուի առցանց դպրոց, որտեղ որ համել ես էի սովորում, ժամանակի ընթացքում հայերեն լեզուի իմացությունը շատացավ, համել փորձը շատացավ ոնց կոնտենտ ստեղծել, ու ես հասկացա, որ մենք համել Հայաստանի ներսում մենք ունենք անհրաժեշտություն լավ որակի կոնտենտ ստեղծելու եւ դիսկուսիաների հարթակ ունենանք, այսինքն որ մենք իրար հետ ինչ որ թեմաների շուրջ մտքերի փոխանակություն ունենանք, որը որ կլինի ոչ թե տենց մի քիչ ստանդարտ ինտերվյուների ձևով, այլ նենց պրիոմներ օգտագործվի այնտեղ, որը որ աշխարհում օգտագործվում է, բայց չգիտես խի ոչ մեկ կամ քիչ մարդիկ օգտագործում են դա Հայաստանում։ Շատ կարևոր է իմ կարծիքով հիմա, որ Հայաստանում հնարավորինս շատ մարդ հասարակության մեջ տեսնի, որ հենց իրանց կողքը, հենց հիմա մարդիկ հասնում են հաջողությունների, որովհետև մեր մոտ շատ նեգատիվ ինֆորմացիոն դաշտ է ստեղծվել Հայաստանում, որին որ ես կատեգորիկ դեմ եմ, ես համարում եմ, որ մեր մոտ շատ խնդիրներ կան, բնականաբար դրանց մասին պետք է խոսալ, բայց միևնույն ժամանակ մարդկանց մոտ կա հնարավորություն հաջողության հասնել Հայաստանում ապրելով ու Հայաստանում ինչ-որ բան ստեղծելով համ Հայաստանի շուկայի համար, համ դրսի շուկայի համար։ Երբ որ ասում են ավտոմեքենա, հասկանում են գերմանական միանգամից, այն լավ ավտոմեքենաները գերմանական են։ Ասում են ժամացույց շվեյցարական է, հա, եւ ինչի՞ չտանենք նրան, որ Հայաստանում ունենց խելքային, ունենց ուղեղի պատրաստած տեխնոլոգիաներ կան, որը կարելի է Armenian Intelligence-ով փոխարինել եւ աշխարհին ցույց տալ, որ մենք ունենք տեխնոլոգիաներ ունենք, ունենք զարգացումներ ունենք, որը կարող են հաղթահարել եւ ավելին առաջարկել, քան աշխարհում կա։ Ժամանակը ճիշտ ծախսելու վերաբերյալ շատ անհատական մակարդակով կարծում եմ, որ շատ կօգնի, եթե դուք ունենաք մեծ ամբիցիաներ, մեծ նպատակներ, փորձեք վիզուալ պատկերացնել ձեզ ինչ որ ժամանակ հետո, հա, ինչքան լավ պատկերացնեք ձեզ, այնքան ավելի լավ կծախսեք ձեր ժամանակը, կարծում եմ։ Եթե
աղոտ եք պատկերացնում, փորձեք ձևավորել այն կերպարը, որը կարող եք դուք լինել, եթե դուք հաղթահարեք բոլոր խոչընդոտները, բոլոր վախերը։ Մտածում են, որ լավ, դե մենք գլուխ չենք անում, այս լրիվ ուրիշ ոլորտ է եւ այլն, դա շատ սխալ է։ Հա, ես խորհուրդ եի տալի, որ եթե դուք հաջորդ քայլը գիտեք, այդ արդեն հերիք է։ Դուք սկսեք, մնացածը կհայտնաբերեք ընթացքում, լիքը բաներ կպարզեք արդեն գործի մեջ։ Այս ամենակարևոր բանն է, հա, որ պատկերացնես ուր ես ուզում լինել ու հաջորդ քայլը ինչա պետք անել, հենց վաղը, հենց այսօր, մնացածը ինքնստիկյան ստացվում է։ Սկսել միանգամից գործել, Այո, այսինքն երկար բարակ մտածել։ Պետք չի մտածել, պետք չի մտածել։ Պետք է միանգամից գնալ ու անել։ Ձեր ընկերությունը ներգրաված է նաև պրոյեկտի մեջ, որ Netflix-ի հետ հա ունի պայմանավորություն, որ դուք անելու եք իրենց համար կինո։ Մենք անելու ենք ինչ-որ մի բան, որը Netflix-ը վերցնելու է։ Ինքը Հայաստանի մասին է, ինքը հայի մասին է։ 4 ընկեր են, որոնք որ որոշում են ստարտափ անեն, երբ որ իրանցից մեկը պատահական սարքում է իր հոր թվային կոպիան։ Խի է սարքում, որտեղ հերը գնացել է Մարս։ Իլոն Մասկի ծրագրով։ Ինքը Մասկին չի սիրում այդ տղեն էլ, հա, որտեղ հորը տարել է։ Իրա մեջ շատ սատիրա կա տեխնոլոգիաների հետ կապված։ Կան մարդիկ, ովքեր միշտ գեներացնում են նոր մտքեր ու իրանց թվում է, որ այդ մտքերը ֆանտաստիկ լավ մտքեր են ու իրանք միլիարդանոց մտքեր են ու այդ կերպարներից մեկը կա, ինքը սարքում է տոլերանտության գոտի կոչվածը, որը որ ոչ ավելա, քան շան համար այդ բանը, վզնոց, հա, տենց են ասում, որը որ շանը էլեկտրականությունով խփում է, երբ որ ինքը LGBT սևամորթ կամ կանանց վրա է հաչում, էլի, որտեղ իր կարծիքով տոլերանտություն չի կարող, մենակ մարդկանց մոտ լինի, պետք է կենդանիների մոտ էլ լինի, հա։ Պետք է պրոստը ցել դնել, որ ես ասենք այս միջոցառմանը կմոտենամ 5 հոգուն ու այդ գործը կանեմ։ Պրոստը որ սովորեմ հարց տալ։ Առաջի բանը, որ ես սովորեմ, դա հարց տալն է։ Հետո դաշը արդեն ես կսովորեմ այն ինչ որ ինքն ինձ սովորացնում է, բայց գոնե այդ հարց տալու process-ը ես սովորեմ։ Ձեր գործը, ձեր ոնց որ առաջի քայլը է դա գտնել այն ինչ որ ձեզ է հետաքրքիր, ինչով դուք հետաքրքրված եք, ու այդ ժամանակ դուք կլինեք ամենաաշխատասեր մարդը աշխարհում եւ ոնց որ իմ օրինակով ուզում եմ ձեզ ասել, որ այդ դժվարությունները հնարավոր է հաղթել, չնայած որ դու ունես քո մեջ ինչ որ վախեր, մտածում ես, որ 1000 ու մի առիթ կա, որ պետք չի դրանով զբաղվել։ Մի ընկեք փողի կամ թվերի կամ ինչ-որ բանի հետևից, գաղափար ձեր մեջ ներգրավեք, հա ինչ-որ արժեք ձեր մեջ ներգրավեք, ու դա ձեզ կտա համ փող, համ թվեր, համ ամեն ինչ, որովհետև իրականում երբ որ դուք միսիա ունեք, դուք ավելի արդյունավետ եք ու ավելի լավ եք կարող ամեն ինչ անեք։ Այդ խոսքերը, որ խոսում են, ինքը մեծ հաշվով ոչ մի բան է, որտեղ ով ինչ տեքստ ուզես ասում է, հասկանում ես։ Հիմա դրա համար ինչ պետք է անես, որ իրականությունը պարզես արդյունքներին պետք է նայես։ Հիմա էլեմենտար հենց այս պատերազմի մասով նայում ես կռվով ինչքան տարածք ենք տվել, ասենք թուղթ ստորագրելով ինչքան տարածք ենք տվել։ Դու ջոգում ես, որ շատ ավելի մեծ կորուստ ենք տվել, հետեւաբար շատ ավելի թույլ ենք այդ ֆրոնտում եղել։ Ու նայում ես մի հատ էլ տնտեսական վիճակը մեր, ջոգում ես ինչ փոսի մեջ ենք ու ինչի պատճառով է, որ մենք համընդեղ պարտվում ենք, այդ հենց այդ մեր տկարությունն է արդեն ֆինանսատնտեսական իմաստով, հա, ու դու ջոգում ես, որ այնտեղ մենք էլ ավելի պարտված ենք, հասկանում ես, այսինքն դրանից ելնելով ջոգում ես, որ հենց հաղթանակը պետք է հենց այդտեղից է սկսի, այսինքն մենք տնտեսապես պետք է շատ ինտենսիվ զարգանանք, այսինքն այդ ջոկատները ձևավորենք, ում զենքը տանք իրանց ձեռը, որ այսօրվա ուղղությամբ այդ դիջիտալ գիտելիքներն են, հա, թվային գիտելիքներ, զենքը տանք իրանց ձեռը, դաշտը ցույց տանք իրանց, կոնկուրենտներին ցույց տանք, հաճախորդներին ցույց տանք ու իրանք մտնեն դաշտ ու սկսեն գեներացնել այն քեշը, որը կբերի այս պետությունը կսկսի զարգացնել, գիտելիք կձևավորի, դիվանագիտական կորպուս կձևավորի, որը կգարանա արդեն ազգային ինտերեսներից ելնելով բանակցություններ վարել, հա, պետության ճիշտ վեկտոր դնել ու այդ ճիշտ վեկտորի իրագործումն արդեն հենց գետնի վրա մեր զենքզինամթերքով ու զորքով զինուժով արդեն էլի ոնց որ կպաշտպանվի։ Աստորեն որ ասում են հայերը չեն կարող միավորվեն, կարում են միավորվել։ Այդ կեղծ կարծրատիպեր է կարծում եմ։ Այդ ինչ որ ժամանակավրեպ եւ օրակարգից դուրս գաղափարները։ Մենք խոսում ենք ինչ որ բաների շուրջ, որոնք հետո այդ էներգետիկայով իրականություն են դառնում։ Մենք պետք է հակառակի մասին խոսենք։ Ինչու չենք կարողանում, շատ լավ էլ կարողանում ենք, հա, ու մենք ես հիշում եմ առաջին անգամ երբ որ ես քեզ զանգել եմ լիովին անծանոթ մարդ, մենք գաղափարի շուրջ շատ արագ միավորվել ենք, միասին տարբեր
արագ արձագանքման բաներ ենք իրականացրել ու ակնհայտ է որ մենք կարողանում ենք միավորվել եւ համագործակցել։ Ու դրա արդյունքում այդ սիներգիայի արդյունքում ծնվում են մեծ բաներ։ Ամենակարևորը որ արժե համակարգի փոփոխություն է տեղի ունեցել մեր բոլորի կյանքում։ Շատ կարևոր է որ մենք հասկանանք, որ օրինակ պետությունը, մասնավոր սեկտորը, համայնքները, այդ թվում երիտասարդները, սրանք իրար հետ մի թիմ պետք է ալնեն։ Իրար հետ ճիշտ պասերով խաղալով, մեկը մեկին օգնելով, ոչ թե մեկը մեկին փնովելով, մեկը մեկին թալանելով, ասենք, նեղացնելով, այլ իրար լրացնելով, իրար հետ խաղալով, պետք է այդ մեր հզոր ազգային պետությունը միակ ճանապարհն է, որ մենք կարող գնանք, այսինքն այդ միասնությունն է ու կրթությունը։ Եվ այդ կեղծ գաղափարները, որ մենք չենք կարող, որ մենք նախանձենք, չգիտեմ, չենք։ Մեր վերջը եկել է արդեն։ Հա, մեր վերջը եկել է, չկա նման բան։ Մեզ պետք է նայել վերևից այդ ամեն ինչին, քանի որ մենք երկար հազարամյա տարիների կյանք ունենք, մենք կանք, այսինքն մի պատճառ կա, որ մենք կանք։ Եվ հիմա մենք կարող ենք միավորվել այդ գաղափարի շուրջ, որ մենք հայերս կարող ենք աշխարհին ծառայող, մարդկությանը ծառայող ազգ հանդիսանալ։ Ինձ թվում է դա է մեր կոչումը, ուղղակի մենք ոնց որ լավ չենք գիտակցել դրա մասին։ Մենք մի հատ Telegram chat ձեր համար կբացենք ու այնտեղ ոնց որ եթե ձեր մոտ ինչ-որ հարցեր կլինեն կամ դուք ինչ-որ կոնտենտ եք ստեղծում, պետք է ինչ-որ կոնսուլտացիա անենք, մենք ժամանակի ընթացքում կընկերանանք, անընդհատ ձեզ այդ ոնց որ ֆիդբեքները կտանք եւ այլն, նենց կանենք, որ դուք զարգանաք։ Մանավանդ եթե դուք ստեղ տեղական ինչ-որ կոնտենտ եք արտադրում, մենք ամեն ձևով մեր տրաֆիկով ձեզ կաջակցենք, Telegram chat-ում բաժանորդագրվեք, այնտեղ chat է իմենա լինելու, մենք իրար հետ շփվելու ենք։ Անցած անգամ որ խոսում էինք, պատմում էիր այդ հարթակի մասին, որ crowdfunding-ի լինելա։ Ինչ էտապ է, ինչ է գնում ենք առաջ, արդեն ահագին պրոյեկտներ կան, մոտ մի 40-50 պրոյեկտ, որ դիմել են, ֆիլտրն է արվում այդտեղ, մի քանի շատ հետաքրքիր պրոյեկտներ ընտրվել են, ծրագրավորման մասով առաջ գնում ամեն ինչ, թիմն է մեծացել արդեն, բանը ուրեմն վստահության ու վերահսկողության մի հատ բաժին ենք ձևավորել, որը պետքա դոնորների համար վստահելի ու թափանցիկ տեղեկատվություն տրամադրելու հարցը լուծի, այսինքն մեր այդ բաժինը due diligence անում, այսինքն ստուգում է յուրաքանչյուր պրոյեկտ, որը դիմում է հարթակին, համոզվելու համար այդ խնդիրն իրականում կա թե չէ, լուծումը լավագույնն է թե չէ, թիմը այդ լուծումի համար լավագույնն է թե չէ, այդ ամեն ինչը ստուգելով ընտրում է լավագույն պրոյեկտներ։ Շատ հետաքրքիր է, որ նույն օրը, երբ որ անցնում է Ֆորմուլա Գորիս կոնֆերենցիան, որ կազմակերպել է crowdfunding ֆորմուլան, բացվել է Արմատ լաբորատորիան Քարաունջ կողքի Քարաունջ գյուղում եւ դա բացվել է VMware կազմակերպության, Instigate Mobile կազմակերպության կողմից եւ մենք հիմա ձեր հետ կմտնենք դպրոց եւ կնայենք вообще ընդհանրապես ինչ է ներկայացնում իրանից Արմատ լաբորատորիան եւ ինչու է դա կարեւոր երեխաների համար։ Այս պահին Հայաստանում գործում են 570-ից ավել Արմատ ինժեներական լաբորատորիաներ, որտեղ երեխաները սովորում են ծրագրավորման հիմունքներ, խաղեր եւ անիմացիաներ են ստեղծում, սովորում են քիառաչափ մոդելավորում, ամենասկզբում սովորում ենք աղվես ծրագիրը, որը Scratch ծրագրի հայաֆիկացված տարբերակն է։ Ամեն տարի կազմակերպվում են մրցույթներ, Digicode մրցույթը, որին երեխաները ներկայացնում են իրենց ստեղծած խաղեր, մուլտֆիլմեր, անիմացիաները։ Եվ ինչ ունեք։ Ունենք CNC հաստոցը, փայտամշակման։ Երեխաները ստեղծում են այդ պատկերը, ինչ որ ցանկանում են կտրել փայտից կամ փայտի վրա փորագրել։ Ասել որ աչքերը պաշտպանում։ Լազերով աշխատելու համար, այո, իսկ սա փայտի փոշուց աչքերը պաշտպանելու համար։ Եռաչափ մոդելավորման ծրագրերն ուսումնասիրելուց հետո արդեն երեխաների համար շատ հետաքրքիր է լինում տեսնել իրենց ստեղծած մոդելը իրականում։ Շատ մեծ տպավորություններ կան ու ինձ թվում է այս ինչ որ սկիզբ կլինի սկսելու թեկուզ հենց բլոգինգով զբաղվել կամ ինչ որ բիզնես սկսել, որովհետև այս կոնֆերանսը մի հատ մեծ միջոց էր, հնարավորություն էր, որ ընդլայնենք մեր պատկերացումները այդ թեմայի վերաբերյալ, կուզեմ շատ կրկնվի այսպես բաներ ու հենց մեր քաղաքում Գորիսում։ Շատ դրական տպավորություններ, իրականում նման հնարավորություններ ամեն օր չի ընձեռվում, տեսնել մարդկանց քո ոլորտից, որ արդեն հաջողել են ու գտնվում են քեզնից
մի քանի մետր հեռու, այլ ոչ թե Սան Ֆրանցիսկոյում կամ Լոս Անջելեսում։ Օրինակ բլոգինգը կամ հենց բիզնեսը մարդիկ կան, որ ուզում են այդ ուղղությամբ գնալ, սակայն ինչ որ մեկը չկա, որ ուղղություն ցույց տա կամ իրենք չեն հասկանում ինչ կոնտենտ բռնեն, որ կարողանան առաջ գնալ։ Նախ մեր բլոգերներին Ագնես Նիկոլյանին շատ հավանեցինք ու հենց բլոգինգը հետաքրքրեց, իսկ երեկվանից այսօր էլ խոսեցին դրա մասին ինֆլուենսերը ու ֆրիլանսերը, ինձ թվում է կզբաղվեմ դրանցով։ Այստեղ ինքը հետաքրքիր քաղաք է, ես շատ եմ սիրում։ Իս դուր եկավ Կրիսպի համահիմնադիր Արտավազդի ելույթը, նաև դուր եկավ պանելային քննարկումը, ինչպես ՏՏ ոլորտը զարգացնել մարզերում։ Նոր կապեր ձեզ բերեցի մյուս մասի հետ, մտածում եմ ճիշտ ճանապարհին ենք։